Արդյոք գազի գնի թանկացման վտանգ դուք տեսնում եք, թե ոչ, որովհետև Ռուսաստանից շարունակում են կոշտ հայտարարությունները և երեկ արտգործնախարար Սերգեյ Լավրովն ասել էր, որ Հայաստանը պետք է հստակ որոշի ԵԱՏՄ-ից դուրս գալու համար, այսինքն, ըստ էության, արդեն ոչ թե ասում են ընտրություն կատարեք, այլ դրել են, որպեսզի մենք արդեն իսկ որոշումը կատարենք, այսինքն, հստակ, այսպես ասած, հայտարարություն է հնչել։ Ինչ գործողություններ են հաջորդելու և արդյոք գազի գնի թանկացման վտանգ դուք չեք տեսնում, կարող է լինել։ Նախ, հարգելի լրագրողներ, ամեն անգամ, երբ առիթ է լինում ձեզ հետ հարցազրույց տալու կամ ճեպազրույց տալու, դուք պարբերաբար ինձ տալիս եք հարցեր, որոնք ենթադրում են քաղաքական պատասխաններ, և ես համբերատար և սիրահոժար ամեն անգամ հիշեցնում եմ, որ ես քաղաքական մեկնաբանություններ կամ քաղաքական գնահատականներ տալու իրավասություն չունեմ ի պաշտոնե, և հետևաբար ձեր տրված հարցին քաղաքական մեկնաբանություն չեմ կարող տալ, բայց խոսելով այն երևույթի մասին, թե ինչ տեղի կունենա, եթե հանկարծ գազի գինը թանկանա Հայաստանում, այդ մասով հետևյալ մեկնաբանությունը կարող եմ անել, որ Հայաստանի Հանրապետությունում էլեկտրական էներգիայի արտադրության մոտ 30-35 տոկոսը կախված տարվա կառուցվածքից արտադրվում է ջերմային էլեկտրակայաններում, և հետևաբար, եթե գազի գինը կթանկանա X դրամով կամ Y անգամ, չգիտեմ, եթե կթանկանա, դրանք անհայտներ են և ընդամենը այդպես քաղաքական խոսույթներ են, իրականության մեջ չունենք դեռ որևէ նման թիվ, ես անձամբ որպես հանձնաժողովի նախագահ իմ սեղանին չունեմ նման թիվ դրված պաշտոնապես և չկա նման քննարկում, և հետևաբար այդ նշված տոկոսի չափով ազդեցությունը էլեկտրական էներգիայի արտադրության սակագնի վրա բնականաբար կլինի բացասական, բայց անցած անգամ մեր հանդիպումներից մեկի ժամանակ ես ևս այդ մասին հայտնեցի իմ կարծիքը որպես ՀՀ քաղաքացի, որ աշխարհացունց բան այնուամենայնիվ դրանից տեղի չի ունենա, որովհետև արևային տեխնոլոգիաները, վերականգնվող էներգետիկան այս տարիների ընթացքում մեր երկրում բավական բարեբախտաբար զարգացել է առաջանցիկ տեմպերով, և միայն արդեն արևային կայանների գոյությունը մեր իրականության մեջ մեզ կապահովի 92, 93, 94 թվականների ծանր էներգետիկական կրիզիսի պատկերը ունենալուց։ Այո, անցումային փուլում, եթե կլինի գազի թանկացում, որոշակի դժվարություններ ենթադրաբար կլինեն, բայց դա չի լինի այն ձեր, չնայած դուք երևի այդքան ավելի երիտասարդ եք, այդ հովարային անջատումների տարիների այդ պատկերը չենք ունենա, այդ ձեր ծանր և խորը, արդեն ասացի, որ անհետևանք դա չի կարող լինել, անցումային որոշակի դժվարություններ կլինեն, բայց դա չի լինի, այսպես ասած, որ օրերով, ժամերով ինչ որ հոսանքազրկումներ կունենանք, դրան գումարած մենք օրեր առաջ Ազգային ժողովում ընդունվեց կուտակիչ կայանների մասին օրենքը, էներգետիկայի մասին փոփոխություններ, օրենքի փոփոխություններ արվեց, և շուտով Հայաստանի Հանրապետությունում արդեն այդ կուտակիչ կայանների կառուցման, ներդրման հնարավորությունը կլինի, որը ևս կգա իր հերթին լրացնելու և օգնելու այս խնդրի որոշակի մեղմմանը։ Բացի դրանից, տեսական եմ ասում, այն ինչ որ ասում եմ որպես հայտարարություն, որպես պնդում չընդունեք, խնդրում եմ, ենթադրենք դիցուք վաղը գազը թանկացրեցին, հա, Հայաստանին վաճառվող ռուսական գազը թանկացրեցին, պայմանագիրը և սակագները գործում են դեռևս մինչև 27 թվականի ավարտը, սկիզբը, կներեք, սկիզբը, և հետևաբար առաջիկա 6 ամիսներին, շնորհակալություն, և հետևաբար առաջիկա 6 ամիսների ընթացքում մենք այդպես ցնցումային բան չենք ունենա, և ասեմ նաև ևս մեկ հանգամանք, որ անցած տարիների ընթացքում լրացուցիչ օգուտներ են ձևավորվել գազի համակարգում, և այդ բավական մեծ գումար է, որը որ իհարկե դրա որոշողը ես չեմ, դա քաղաքական որոշման արդյունք պետք է լինի, անհրաժեշտության դեպքում կարող է այդ լրացուցիչ օգուտները ուղղվել ևս որոշակի ժամանակահատված գազի սակագնի մեղմմանը, որպեսզի մեր կենցաղային սպառողները տես ծանր ինչ որ ռեժիմների կամ ծանր սոցիալական վիճակի մեջ չհայտնվեն, մինչև արդեն այդ ընթացքում ենթադրում եմ, եթե կունենանք, նորից եմ ասում, նման իրավիճակ, բնականաբար կփնտրենք գազի վաճառքի այլ շուկաներ եւ այլ ռեսուրսներ։ Առաջ Խուդաթյանը նշում էր, որ գազի ներմուծման մասով այլընտրանքներ կան։ Ինչ այլընտրանքների մասին է խոսքը։ Ես ասացի արդեն, ես քաղաքական գործիչ չեմ եւ քաղաքական որոշումների մասնակից չեմ, հետեւաբար այդ ինֆորմացիային չեմ տիրապետում, բայց այլընտրանքները հարակից տարածքներում Ադրբեջանից, Թուրքմենստանից, չգիտեմ, Պարսկաստանից, բոլոր այն հնարավոր երկրները, ովքեր որ գազ են վաճառում եւ ենթակառուցվածքները թույլ են տալիս, որ մենք այդ երկրներից գազ գնենք, բնականաբար ես նման հայտարարություն չեմ կարող անել, նորից եմ կրկնում, ինձ հարցրեք, ինչու է գազի կալորիականությունը պայմանագրում 7900 կալորիա, բայց փաստացի տարվա վերջում 8300 կալորիա դառնում, եւ ինչպես է դա ազդում գազի սակագնի վրա, ինչու է, Աջան։ Այդ առումով որ կախվածություն կարող է առաջանալ։ Հարգելի լրագրող, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, թե ձեր պես, թե մնացած մյուս հանրապետության քաղաքացիների պես, ունեմ բազմաթիվ մտահոգություններ, բայց ես արդեն պատասխանեցի ձեր հարցին։ Այսինքն դուք չեք բացառում, որ մինչև այդ պայմանագրի ժամկետի ավարտը հնարավոր են որոշակի փոփոխություններ սակագնի։ Եթե նման առաջարկությամբ հանդես չի գալիս Գազպրոմ Արմենիա ընկերությունը, հետևաբար մենք մեր սեփական նախաձեռնությամբ բնականաբար գազի թանկացման առաջարկով հանդես չենք գա։ Այսինքն տեսականորեն հնարավոր է դա, որ իրենք առաջարկով հանդես գան եւ բավարարվի այդ առաջարկը։ Տեսականորեն հնարավոր է, որ ես հենց հիմա այստեղ, երբ որ ձեզ հարցաճեպազրույց եմ տալիս, հենց հիմա պաշտոնապես կարող է ստացվել նման առաջարկ Ռուսաստանի Դաշնությունից կամ Գազպրոմ Արմենիա ընկերությունից, բայց այս պահին որևէ նման առաջարկ չկա եւ հետեւաբար բոլոր մեր խոսակցությունները մնում են ենթադրությունների դաշտում։